Բարի օր աշխարի ամենաբարի, ամենալավ հետևորդներին։ Եկեք որ հաճածենք բացում ենք, տեսեք ոչ ինչ Բարի օր աշխարի ամենաբարի, ամենալավ հետևորդներին։ Այսօր իմ խոհանոցում որոշել եմ պատրաստենք շատ համեղ ուտեստ, որը նախապես ասեմ հեղինակային է, որը ես ինքս եմ հորինել, ինքս եմ մտածել եւ արդեն շատ երկար տարիներ այն համարվում է մեր ընտանիքի ամենասիրված ուտեստներից մեկը։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է առաջինը, որ պետք է նախապատրաստենք խմորն է, սա նույն մատնակաշի խմորն է, որը կա արդեն իմալիքում, մեզ անհրաժեշտ է 1 գունդ մատնակաշի խմոր, սմբուկ, սմբուկը ինչ եմ արել, նախապես մաքրել եմ, կտրատել եմ, լցրել եմ այս ամանի մեջ, աղաջուր եմ լցրել վրեն, մի ժամ մնացել է, դուրս է տվել դառնությունը, եւ այսպես հուսով եմ բոլորդ էլ գիտեք, այսպես ավելի հեշտ է տապակելը, տապ ավելի շուտ է կարմրում եւ ձեթ չի քաշում իր մեջ։ Եվ համեղ է ստացվում։ Ուրեմն ինձ պետք է նաեւ սունկ, որը հիմա ես կբերեմ տապակելու համար, կանաչիներ, սող, սխտոր, համեմունքներ եւ խոզի փապկամիս։ Ուրեմն ինձ մոտ խոզի այն չալաղաչ կտորի ոսկրահան արած մասն է, այսպես պտտեմ, տեսեք, այդ մասն է։ Ինչ եմ անելու, պետք է կտրատեմ ոչ շատ մեծ եւ ոչ շատ բարակ խորանարդերի եւ այն պետք է տապակենք ձիթայուղի մեջ։ Ուրեմն թե սունկը, թե սմբուկը պետք է տապակենք, բայց կարևոր չէ, որ համոզվենք, որ այն արդեն եփված է, քանի որ անցնելու է եփման մեկ այլ ավելի հետաքրքիր փուլ։ Տապակում ենք սմբուկը, տապակեմ սունկը, հետո կտապակեմ սմբուկը, իսկ հետո արդեն միսը։ Ուրեմն ամենակարևոր բանը, որ ուզում եմ ասել, համ կտրատել, համ բացատրել, պետք է ուրեմն միսը տապակենք արդեն իսկ լավ տաքացված ձիթայուղի մեջ։ Պետք է տապակենք այնքան, որ բոլոր կողմերից միսը արդեն կարմրած եւ գեղեցիկ կեղև կապած լինի։ Միսը պետք չէ նախապես համեմել, քանի որ մենք գիտենք համեմելու ընթացքում եւ համեմված միսը եփելու ընթացքում հյութը արտազատում է, եւ բայց մեզ դա պետք չէ, մեզ պետք է, որ ինքը հյութը պահի իր ներսում, որպեսզի ավելի համեղ ստացվի ուտեստը, որը մենք պատրաստելու ենք։ Ուզում եմ հիմա այսպես կտրատել, որպեսզի ցույց տամ, թե ինչ կտորների եմ բաժանում, ահա տեսեք, այսպիսի կտորների կլցնեմ տաքացված թավայի մեջ, ինձ մոտ արդեն թավան դրված է, կտաքանա այսպես արագ բոլոր կողմերից, որպեսզի կարմրի, նորից եմ ասում, պարտադիր չէ, որ եփված լինի, մեզ պետք չի, որ ինքը հենց տապակի մեջ արդեն իսկ եփվի, որովհետև մենք ունենալու ենք շատ հետաքրքիր մի process, որի ընթացքում միսը դառնալու է ավելի համեղ եւ ավելի հյութեղ ու մատուցելու համար շատ գեղեցիկ։ Հիմա ես ինչ կանեմ։ Տապակելու գործընթացը նույնն է, բոլոր ուտեստներում էլ ցույց եմ տվել։ Ես հիմա կանջատեմ, կընդմիջեմ, կտապակեմ արագ սմբուկը, կտապակեմ սունկը, միսը, կվերադառնամ նորից այս սեղանի մոտ եւ կհամեմենք եւ կանցնենք ամենահետաքրքիր գործընթացին։ Դե ի՞նչ։ Ես տապակեցի արդեն սմբուկը, միսներ եմ տապակել, տապակվում է այսինքն միսը։ Հիմա կկտրատեմ նաեւ սունկը։ Այսպես խորանարդիկներով ամեն ինչը կտրտում ենք խորանարդիկներով։ Ես երբեմն նաև պղպեղել եմ ավելացնում գունավոր պղպեղներով, շատ ավելի գեղեցիկ, շատ ավելի համեղ է ստացվում, բայց հիմա չեմ ուզում ավելացնեմ, որովհետև գունավոր պղպեղներով աղցան արդեն իսկ ունենք պատրաստած, եւ չեմ ուզում կրկնվեմ բաղադրիչները։ Այսօր էլ այսպես պատրաստեմ, բայց այսպես էլ եմ փորձել, եղել են, որ ասենք սունկը չեմ ունեցել կամ չեմ ավելացրել, բայց
բաղադրիչները, միսը եւ ինչ-որ մի բանջարեղեն։ Կամ եթե դուք, ասենք, սուրճ չեք սիրում, բայց սոխ եք սիրում տապակած, կարող եք ավելացնել բլուխ սոխը տապակել եւ ավելացնել, արդեն երևի բոլորովին գիտեք, որ մեր տանը եփած սոխ չեն սիրում, դրա համար ես չեմ ավելացնում։ Բայց հոգ չէ, այդ պատճառով ես ավելացնում եմ ինչ-որ մի բանջարեղեն, որպեսզի պահպանի իր այդ փափկությունը եւ անուշ համը, փոխարենը սոխի։ Ահա, այսպես հիմա սա էլ արագ կտապակեմ եւ կվերադառնամ։ Ուրեմն տեսեք, այստեղ տապակեցինք սունկը, սմբուկը եւ միսը։ Ինչքան հիշում եք, մեզ մոտ աղ արած էր միայն սմբուկը, իսկ միսը եւ սունկը ոչ մի բանով համեմված չէր։ Դրա համար ես կհամեմեմ թարմ սխտորով, ավելացնեմ թարմ սխտոր եւ համեմունքներից ունեմ աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ եւ չորացած կանաչի։ Այս փուլում կավելացնենք միայն չորացած կանաչին եւ մինչեւ համեմեմ խառնը, մեզ պետք է, որ մի փոքր սառի միսը, այս ոչ միայն միսը, այլ դանգվածը սառի, տեսեք, ավելացնում եմ, այստեղ ունեմ աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ եւ չորացած խառը կանաչի։ Համեմ սամիտ ռեհան, հա, ավելացրեցի խառը կանաչին, համեմ սամիտ ցիտրոն, ռեհան, չորացած խառը կանաչիները, աղ, պղպեղ եւ կարմիր պղպեղ։ Ու այսպես մի հատ լավ խառնում ենք, համ որ համերը իրարով անցնեն, համեր ընթացքում օգնում ենք, որ շուտ սառի։ Այսպիսի գեղեցիկ զանգված ենք ստացել, սա դնում ենք մի կողմ, սա ձուն է, որ մեզ պետք է վրան կսելու համար։ Հիմա ես վերցնեմ տապակը, մի անգամից սրա մեջ կանեմ, որպիսի հետո կարողանամ տեղափոխելը հեշտ լինի, այսինքն այսպես խմորը շուր եմ տալիս ու լավ բացում եմ։ Այստեղ մեկ մատնակաշի խմոր է, ասենք ես ոչ թե այսպես մի հատ մեծ մատնակաշ կստացվեր, կարող եք տարբեր չափերի անել։ Լինում են դեպքեր, երբ ես հենց փոքր մի հատ, ասենք այսպես բուրգերի չափով պատրաստում եմ ամեն մեկինը իր համար, ով ոնց սիրում է, այնպես ուտում է մարդկա։ Ունենք կծու սոուսների տեսականի, ով սիրում է կծու սոուս է ավելացնում, կամ կետչուպ, կամ մայոնեզ, կամ ոչ մի բան, կամ հենց մենակ կանաչ եղենը, ով ոնց սիրում է ավելացնում է, բայց այսօր այսպես մեծ կպատրաստեմ, որ համ արագ լինի, համ էլ ձեզ ցույց տամ, համ այսպես սիրուն կլինի ավելի։ Լցնում ենք այստեղ, լցնում ենք մեջտեղի մասում, բայց անպայման կթողնեք սառի, ինձ մոտ մի փոքր տաք է դեռ, չգիտեմ ոնց եմ կանելու, բայց ոչինչ, գլուխ կհանենք։ Ահա, այսպես տարածում ենք եւ պետք է հավաքենք իրար վրա, պետք է փակենք եւ մեր հացի տեսքը տանք, ասեք այսպես գեղեցիկ հավաքում ենք իրար վրա, ոչ մի կողմը բաց չեն թողնում, ոչ մի անցք, որպեսզի չմնա։ Այսպես փակում ենք, լավ կամրացնեք, ինչի եմ ասում, սառը լինի, որպեսզի տաքությունից խմորը չթուլանա ու կարողանաք հեշտ աշխատել, որ բաց մնաց, հյութը դուրս կտա ու մենք չենք ունենա այն համը, որը որ ուզում ենք ունենալ։ Փակել եմ բոլոր կողմերից, հիմա պետքա շրջենք, ահա, այս մոտ ամեն ինչ բարեհաջող ընթացավ, չէ, իրականում առաջին անգամ միգուցե չստացվի ձեզ թվա բարդու, բայց ես արդեն այնքան եմ արել, արդեն ձեռքը սովոր է գործ ընթացին,
ու այսպես, այստեղ էլ չենք թողնում, որպեսզի ծակծկվի, զգուշ նուրբ կանեք, որպեսզի խմորը չծակվի, որ ծակվեց, օդը դուրս կգա եւ ինքը չի կարողանա այդ իր օդով լավ եփվել։ Պետք է օդը ներս մնա, որ գոլոշիով շոքե խաշվի միսը։ Այսպես հիմա չենք ծակծկում, ոչինչ չենք անում։ Միայն գեղեցիկ ծուենք քսում վրան։ Կարող եք դեղնուցը, կարող եք հենց ծուն։ Ահա, այսպես քսում ենք ծուն, չես ուզում բարևես։ Ուզում եմ։ Դե բարևի մի հատ։ Բարև։ Այսա ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ա դու ո՞նց ես, իրանք հարցնում են։ Դու ո՞նց ես։ Հարցնում են, Զոյկա, դու ո՞նց ես։ Լավ եմ։ Սպասի, Զոյկա, սպասի։ Ահա, քսում ենք ծուն եւ հիմա պետք է ցանենք քունջուտը կամ սպիտակը կամ սևը, ես էս պահին սև ունեմ ձեռքի տակ, սպիտակներն եմ, այդ սևով ավելի գեղեցիկ կստացվի։ Եվ այսպես ցանում ենք քունջուտի սերմերը եւ այլ ուրիշ ոչինչ անել պետք չէ։ Հենց այսպես տեղափոխում ենք արդեն իսկ տաքացված ջեռոց եւ սպասում ենք, մինչեւ որ կկարմրի եւ հացը կեփի։ Ես հետո կգրեմ, քանի րոպեում է փեց եւ ինչ ջերմաստիճանում։ Հա։ Բանուն ես ասելու։ Էփենք, ուտենք, լա՞վ։ Օքեյ։ Սոված ես։ Ահա։ Դե լա՞վ։ Դոնքի։ Մինչ ուտեստը ջեռոցում է, ես կկտրատեմ սոխը եւ կանաչին։ Կանաչիներից վերցրել եմ համեն եւ պետրուշկա։ Կարող եք վերցնել, սանուքել ունեմ, բայց չէ, համեն եւ պետրուշկա կավելացնեմ։ Հիմնականում պետրուշկայա։ Կարող եք ռեհան կամ խառը կանաչի, բայց դե հիմնականում ստացվելու է այսպես ասած խորովածի մի տեսակ, խորոված գրիլի մսի մի տեսակ, որը համեղ է պետրուշկան ու սոխն է խորովածի համար։ Գիտենք բոլորս էլ շատ լավ։ Այդպես կտրատենք, պատրաստենք։ Այնտեղ էլ արդեն սեղանի դնելու պատրաստություններն է։ Գեղեցիկ սեղան դնենք։ Երեխաներն էլ արդեն բոլորը եկել են դպրոցից, իսկական ժամանակն է ճաշել։ Պատրաստեք, դուք էլ կպատրաստեք, կփորձեք ու կտեսնեք ինչքան համեղ է, ինչքան հետաքրքիր է, տեսքն էլ շատ գեղեցիկ է ստացվելու, համոզված եմ, կհավանեք ու ձեր ընտանիքի անդամներն էլ կհավանեն, ինչու՞ չէ, նաև հյուրերը։ Այսպես մի շատ ուրախ կլինեմ, որ պատրաստեք իմ հեղինակային բաղադրատոմսը եւ մեկնաբանություններում գրեք, թե պատրաստեցիք, ինչպես ստացվեց կամ ինչպես եք կարծում, համեղ է, ինչպես կլինի, չգիտեմ, մենք որ շատ ենք հավանում, հուսով եմ դուք էլ կհավանեք եւ կգրեք մեկնաբանություններում անպայման։ Ահա եւ վեր, սիրելիներս, ընդամենը 15-ից 20 րոպե ջեռոցում մնալուց հետո ունենք այսպիսի կարմիր, շքեղ, սիրուն, շատ տաք, բայց տակներ եմ ուզում ցույց տամ, նայեք, այսպես շատ լավ կարմրած, ինքը, տեսեք, շատ չոր է հլը, բայց քանի որ միսը ներսում է, հիմա ամեն վարկյան հետո ինքը սկսելու է փափկել, սկսելու է փափկել, ու այս չոր կեղևը, եթե սիրում եք չոր կեղևով, պետք է անմիջապես մատուցել, եթե դուք կամ ձեր հյուրերը սիրում են ավելի փափուկ, պետք է թողնել մի փոքր, որպեսզի փափկի։ Հիմա ինչ ենք անում։ Կա տարբերակներ։ Կարող եք այսպես կտրատել, գաթայա նման ամենքին մի կտոր տալ կամ, բայց ես ունեմ իմ տարբերակը, ինչ ենք անում։ Այսպես խաչաձև բացում ենք, տեսեք գոլոշին դուրս է գալիս, ու դուք կուզենամ զգաք ինչ բույրա տարածվում մեջից։ Այսպես բացում ենք խաչաձև։ Վերցնում ենք չոփիկները, այսպես հետ ենք տանում, տեսեք ինչ գոլոշի է դուրս գալիս, ու չոփիկով խփում ենք, հուսով եմ տեսնում եք այս գեղեցիկ ընթացքը, սա է այսպես, մեկ հատ եմ վերցնում, այսպես,
Մի հատ նայեք մեջը, ինչ համեղություն, անմահական մի հատ վիճակ, հիմա պետք է ես կանաչին ու սոխը լցնեմ, բայց ձեր թույլտվությամբ մեկ վայրկյան ընդմիջեմ, որ այսպես էլ նկարեմ, որ ֆոտոն տեղադրեմ, դուք ավելի լավ տեսնեք, թե ինչ տեսք ունի այսպես ներսում, ու մի փոքր կխառնեմ այսպես, ու կլցնեմ, հա, արդեն նկարները արեցինք, հիմա արդեն կարող ենք այս փայտիկները հեռացնել, որովհետև ինքն արդեն գեղեցիկ իր տեսքը այսպես կմնա, էլ հետ չի գա, տեսեք։ Այսպես հիմա մի հատ այսպես ուղակի խառնում ենք, որպեսզի ավելի այսպես համերը տեսքը գեղեցիկ լինի, ու ավելացնում ենք սոխն ու կանաչի։ Պատկերացրեք ինչքան գոհ եւ զարմացած կմնան ձեր հյուրերը, որ գալիս են ու չգիտեն դուք ինչ եք պատրաստելու, գիտեն, որ ահա, այս տանտիրուհին շատ համեղ է պատրաստելու, հեսա համեղ տոլմա կամ խաշլամայա ունենալու, ու գալիս տեսնում ա, դուք էսպիսի յուրահատուկ կաշատեսակ եք պատրաստել, որը դեռ ոչ միտեղ չեն կերել։ Ուրեմն էսպես շատ համեղ, շատ հետաքրքիր ստացվեց, դուք էլ անպայման պատրաստեք, վայելեք եւ չմոռանաք գրել մեկնաբանություններում։ Դե ինչ, մենք էլ գնանք եւ վայելենք։ Բարի ախորժակ։